Մթերքն առավել երկար ու անվտանգ պահպանելու համար Սառնարանի ճիշտ ընտրությունը ձեզ կազատի ամեն օր խանութ գնալու բարդ պարտականությունից։ Զիգզակ խանութների ցանցում ներկայացված են տարբեր ապրանքանիշերի տարբեր մոդելներ, որոնք յուրաքանչյուրն ունեն իրենց առանձնահատկությունները։ Պարզապես անհրաժեշտ է մասնագետների օգնությամբ ընտրել հենց ձեր բնակարանին ու ձեր նախասիրություններին հարմար Սառնարան։ Օրինակ, եթե ձեր խոհանոցը փոքր է, ապա Indesit ապրանքանիշի այս մոդելն իր կոմպակտ չափսերով հարմար լուծում կլինի, քանի որ այն հնարավորություն է տալիս իր չափսերի համեմատ առավելագույն քանակի միրգ, բանջարեղեն ու ամենատարբեր մթերք տեղավորել, իսկ էլեկտրոնային դիսպլեյը հնարավորություն կտա ձեզ առանց բացելու դուռը իմանալ Սառնարանի և Սառցարանի ջերմաստիճանը, ընտրված ֆունկցիան և ցանկության դեպքում փոփոխել այն։ Indesit ապրանքանիշի Սառնարանը հարմարավետ է նրանով, որ Սառցարանը տեղակայված է ներքևի հատվածում, քանի որ վերևի հատվածը առավել հաճախ է օգտագործվում։ Հիշեք, Սառնարանը աշխատում է անընդմեջ, հետևաբար հենց այս տեխնիկայի դեպքում էներգիայի տնտեսումը առավել կարևոր է։ Այս Սառնարանն ունի էներգախնայողության ատլաս, իսկ push and pull ֆունկցիան հնարավորություն է տալիս միանգամից սառցնել հնարավորինս շատ մթերք, միաժամանակ պահպանելով համային և օգտակար հատկանիշները։ Իսկ No Frost համակարգն աշխատում է ինչպես Սառնարանում, այնպես էլ Սառցարանում։ Այն հավասարաչափ բաշխում է սառը օդը, ինչի շնորհիվ ապահովում է նաև մթերքի օպտիմալ պահպանումը և իհարկե հենց այս համակարգի շնորհիվ դուք երբևէ սառույցի կտոր չեք նկատի։ Այս մոդելը հարմար է նաև լռության սիրահարների համար։ Այն աշխատում է մաքսիմալ անաղմուկ, և դուք բնավ չեք նկատի այս հզոր սարքի աշխատելու գործընթացը։ Արտադրողները մտածել են նաև անվտանգության մասին։ Եթե դուք պատահաբար բաց եք թողել Սառցարանի կամ Սառնարանի դուռը, ապա ձայնային ազդանշանը ձեզ կհուշի այդ մասին։ Իսկ հոսանքի ընդհատման դեպքում ձեր մթերքն անվտանգ է ավելի քան 13 ժամ։ Սառնարանի այս մոդելային շարքը ունի երկու գույն՝ սպիտակ և մոխրագույն, որոնք տարբերվում են իրենց տարողությամբ։ Իտալական Indesit ապրանքանիշի ռուսական արտադրության այս մոդելները բավականին մաչելի են և ունեն 3 տարվա պաշտոնական գործարանային երաշխիք։ Դե ինձ Զիգզակ խանութների ցանցում առկա Սառնարանների լայն տեսականին հնարավորություն կտա ձեզ ընտրել հենց ձեր խոհանոցի դիզայնին ու չափսերին համապատասխան տեխնիկը, իսկ մասնագետները կողորդեն ձեզ ճիշտ ընտրություն կատարելու հարցում։